կարծում եմ, իսկ երկու մասի պարոն Հակոբյան, գուցե դուք ձեր մասով անդրադառնաք, հետո փոխանցենք։ Ես արդեն անդրադարձա այդ հարցին, որ քանի որ այստեղ հասկանում եք, այս բեմը ռեզինից չէ, եթե մենք բոլոր ցանկացողներին հրավիրենք, այս դալիճ անգամ տեղ չէր բավականացնի։ Այո, ունենք բազմիցս համախորներ, ընկերներ, ով որ ուզում են միայն գաղափարի շուրջ միանան։ Ես ուզում եմ փաստեմ նաև այն հարցը, որ կուսակցությունը մեր համար պարզապես գործիք է, որով մենք կարող ենք մասնակցել, այո, ազգային ժողովի, արտահերթ ժողովին։ Դեր մոտ ավելի լավ ստաց։ Մնացածը գաղափարն է, որը մեզ համախմբել է։ Մեկ էլ հարց տվեցիք, ինչն է վերաբերվում։ Սահմանազատման հետ կապված։ Չէ, համայնքապետեր եք պատասխանել։ Հա, ռեսուրսների մասին, այո, շատ լավ հարց եք տալի։ Հիմա տեսեք, Նիկոլի ուրա այդ ածանցալների միակ խնդիրը, որ Նիկոլը մնա որպես պաշտոնակատար ու մաքսիմում օգտագործի վարչական ռեսուրսը։ Ես համոզված եմ, իրանք ինչպես այդ 15-18, չգիտեմ, քանի հազարանոց հավաքը, որ կազմակերպեցին, որ 90%-ը դա պարտադրված եկել էին մարզերից տարբեր Երևան, նույն հաջողությունով ինքը փորձել է դա անի, բայց ժողովրդ, ընտրությունը դա միտինգ չի, ու կոնտրոլինգ, հավատացեք, մենք շատ բազմիցս անցել ենք այդ ամեն ինչի մեծով, ամեն մեկը ստեղ 7-8 հատ ընտրությունը անցել, ու օգտվելով առիթից ուզում եմ կոչ անեմ նույն այդ մարդկանց, ով որ ստիպված եկան ու 5 րոպե հետո գնացին նույն Բաղրամյան բարձացան, կամ որ երթը սկսեց ուղիղ կեսը չկար արդեն, ժողովրդ, թեթև տարեք ամեն ինչը, լսեք ձեր սիրտը, ինչ ուզում են ձեզ անեն, չեն կարող սենց, չէ, զենքերը դնեն ճակատներին, ասեն, հլը տեսնենք դուք ոնց եք, ինչ ընտրություն եք կատարել, գնացեք, ընտրեք հանգիստ, իրաց միգուցե ասեք, այո, ձեր ասասնա, որտեվ ինքը անելու է, դա պարտադի, գնալու են ընտրակ կեղծիքների, ու Ավինյանը, որ ասում է, մեր հեղափոխության նվաճումներից մեկը նաև, որ մենք գնում ենք արտահերթ ընտրությունների, դո այ տղաճան, դու ուրիշ ի՞նչ նվաճում ունես, որ սա էլ ես ընգրկում նվաճումների մեջ, ոչ, դուք հիմա ուզում եք շեղայք, որ ես ալիքը չշատանա, որպեսի տեսեք, ուզում եք մենք գնում ենք ընտրությունների, իրանք դա են ուզում ստանան, միգուցե ինչ-որ մի տեղ փափուկ բարձ դնեն, բայց մենք օֆիցիալ ասում ենք, ժողովրդ ջան, անգամ Նիկոլը 80% ռեյտինգ ունենա, մենք գնալու ենք, հիմա որ ասում են, չէ, տարբեր կարծիքներ կա, 20-30-40, չունի ինքը հիմա ռեյտինգ, ժողովրդ, չունի։ Այն մյուս հարցին կարծում եմ համայնքի ղեկավարները կարող են։ Շատ լավ, շնորհակալություն։ Վարչական ռեսուրսի հետ հավելում պարոն Սարգսյանի կողմից, համեցեք։ Ես համոզված ասում եմ, որ իրենց հույսը վարչական ռեսուրսներն են եւ օգտագործելու են, հիմնավորեմ ասեմ ինչու։ Այս ընթացքում, այս 2.5 տարի է, իրենք բոլոր դպրոցներում փորձել են հանձնաժողովները փոխել եւ ներգրավել իրենց բարեկամներին։ Վստահաբար ասեմ, մի հատ օրինակ էլ կբերեմ, Հարությունյան Արայիկի կրթության նախարարը ազգային ժողովում ասում էր, մենք եկել ենք, վերացրել ենք նախկին հանրապետականները, որ բարեկամ ծանոթով էին ընտրում։ Ես վստահաբար ասեմ, որ հիմա կարակ փաստերով բոլոր դպրոցները նայեք, հանձնաժողովները իրանց մտերիմներն են, բայց դա չի նշանակում, որ կարողանում են իրանց մարդկանց ընտրել։ Սիսիանի ավագ դպրոցում խնդիր եղավ, իրանց թեկնածուն չանցավ, անցավ մեր Սիսիանի ավականիներից, նախարարը չնշանակեց, փաստով կարամ ասեմ, ընտրվեց, նախարարը հրամանը չտվեց։ Շնորհակալություն։